Անդեմ կանանց նկատմամբ բռնության կոալիցիայի հարգելի ներկայացուցիչներ, ուրախ եմ ձեզ տեսնելու համար և կանանց նկատմամբ բռնության պրոբլեմը քննարկելու առիթ ունենալու համար։ Պիտի նգծեմ, որ հարցը մեր կառավարության համար շատ կարևոր է և Հայաստանի համար շատ կարևոր է մի քանի պատճառներով, ընդ որում թվարկման հերթականությունը չպիտի ընկալվի որպես հիշատակում ըստ կարևորության։ Առաջինը, մենք ընդհանրապես խնդիր ունենք և բռնությունը դեմ է մեր գաղափարախոսությանը, այսինքն մեր գաղափարախոսությունը դեմ է բռնությանը։ Երկրորդը, ընդհանուր առմամբ մարդու իրավունքների պաշտպանության մակարդակը և վիճակը շատ կարևոր քաղաքական առաջնահերթություն է մեր կառավարության համար։ Եվ պիտի ընդգծեմ, որ այս թեման երբեմն լրացուցիչ կոնտեքստներ է ստանում, քաղաքական կոնտեքստ է ստանում, ընդհուպ աշխարհաքաղաքական և միջազգային կոնտեքստ է ստանում, ինչը յուրաքանչյուրը իր բացատրությունը և հիմնավորումը ունի, բայց ես ուզում եմ անկեղծ ասել, որ մեզ համար հարցը կարևորվում է հատկապես հետևյալ տրամաբանությամբ, առանց դսեմացնելու մյուս բոլոր նրբությունները, որոնք կարող են գոյություն ունենալ։ 2024 թվականի պետական բյուջեի քննարկումների ժամանակ եզրափակիչ իմ ելույթում ես ընդգծեցի, որ Հայաստանի Հանրապետության պետական շահը իմ ընկալմամբ և մեր ընկալմամբ Հայաստանի տնտեսական զարգացումն է և ընդհանրապես զարգացումը։ Վերջերս Հայաստանի վիճակագրական կոմիտեն հրապարակեց Հայաստանի բնակության կազմի վերաբերյալ վիճակագրություն։ Եվ մենք տեսնում ենք, որ Հայաստանում բնակչության 53% կանայք են, 47% տղամարդիկ, ինչպես նաև աշխատանքային ռեսուրսների 54% կանայք են, 46% տղամարդիկ։ Եվ այս առումով իմ վերլուծությունը և մեր վերլուծությունը հետևյալն է, որ Հայաստանի բնականոն զարգացումը ապահովելու համար մենք պետք է այլոց շարքում այդ թվում պայմաններ ստեղծենք, որպեսզի կանանց ներուժը տնտեսական և ընդհանրապես տնտեսական, հանրային և բոլոր հնարավոր ուղղություններով ներուժը ինքնարտահայտվելու, պետության զարգացման գործին ներգրավելու լիարժեք հնարավորություն ունենա և նման պայմաններ ապահովելը էական է մեր երկրի հետագա զարգացման տեսակետից։ Իհարկե, էլի եմ ասում, առանց նսեմացնելու այն մնացած շերտերը և ենթաշերտերը, որոնք կան և շատ հաճախ դրանք ակնհայտ են և շատ հաճախ է քննարկվում, բայց իմ կարծիքով և իմ փորձառությունը այն իմաստով, որ ես մի շարք դեպքերում խնդրի հետ առնչվել եմ, ամենատարբեր զեկույցների, փաստաթղթերի և կոնկրետ իրավիճակների հանդիպումների ընթացքում, այս տեսակյունից եթե դիտեմ հարցը, պիտի արձանագրեմ, որ կանանց նկատմամբ բռնությունը կարևորագույն խոչընդոտներից մեկն է նրանց տնտեսական և հանրային ակտիվությունը ապահովելու գործում, և նաև սա է պատճառը, որ ես ցանկացա, որ մենք այսօր հանդիպենք այսպիսի ներկայացուցչական կազմով, նախ ընդգծելու համար թեմայի կարևորությունը, ցանկացա ընդգծեմ հենց այս դիտանկյունը և կոնտեքստը այն ըմբռնմամբ, որ իմ կարծիքով երբեմն այս հանգամանքը վրիպում է ուշադրությունից կամ չի ընդգծվում և շատ դեպքերում փորձ է արվում թեմային տալ բոլորովին այլ ենթատեքս, փորձ առնելով հիմնավորել, թե այս թեմայի քննարկումներով հարված է հասցվում մեր ավանդական արժեքներին, ավանդական պատկերացումներին, բայց ես նաև պիտի ասեմ, որ կտրականապես համաձայն չեմ նման ըմբռնումների և ընկալումների հետ, որտեղ եթե նույնիսկ որևէ մեկը գտնում է, որ բռնությունը այդ թվում ընտանիքում և կենցաղում բռնությունը կարևոր ավանդույթ է կամ ավանդույթ է, ուրեմն պետք է արձանագրել, որ դա վատ ավանդույթ է և պետք է այդ ավանդույթը հաղթահարել։ Այսքանը որպես նախաբան, ուրախ կլինեմ լսել ձեր դիտարկումները և արձանագրել, թե հատկապես ինչ արդյունքի կամ եզրակացության հետևից եք
դուք եկել այսօրվա հանդիպմանը։ Շնորհակալություն։